Alo. İçi çes patas hanım. Nare çes lısım? Lısım mı? Laves? Ha. Artın mora sen çi amar izangum. De işi. Asa nişan dedi ki amar. Ha. Artur nişan bu mata sorit. Artın gittim. Gittes? Ani taner in zangel, dar amar isfat vor ira zangits heto petk a Artur zangi. Ha, lav. De ureman artın gittes nişan dreki masin. Arsen jan dre amar ir zangel? Ha. Marsan. Zangem edi. Lav. Ai sa șat siruna, durus șat șat agalis. Nai? Mhm. Iroc șat siruna, kes șat căsazi. Mhm. În mazere guni e tel șat șat sirun călni. Șat siruna. Tesnes Arturin dur că ga, vor sens anem mazere. Asta dur că ga. Ce? Mhm. Te ari varsa pili e tel hosen cu gânang. De, ies nare e tel paimana vorbe. Lăsați ce vor era hosov paimana vorbe. Țin pet ca gânang girare, zic, este întrelu. Țavac tumam kes. A, pire vinți buta si hanut câtani. Iuzur mi țagri, cu Artur ne la tens. Tu ei da, sunt vor Artur în tocmes, ne șandrekin din sofcăga. Ha, vezi Artur și așa ta fel. De? Ce zbare gnum ne ești nora în care hutet? În care ești? Am us nu scuirne. Ai sing în talet? La vel mi s. Are gnum doar să vedeți că sunt la zonă, dar spune-mi. Ես իմ նշանագրության համար է սանրվածքն եմ ընտրել, բայց ուզում եմ անպայման ձեզ հետ խորհրդակցել մոտ հարցում իմ վարսերի գույնի հետ և առհասարակական բոյը ինչքան համապատասխանավոր նման բան ստանանք։ Ահա հիմա դուք նստեք, ավելի լավ է ձեր մազերը նայեմ։ Սիրով ես կասեմ։ Լավ։ Նախ պետք է ներկել, արդեն արմատները եկել, հա։ Լավ։ Ահան։ Օժիտը տարանք։ Հիմա գնանք միտեղ հաց ուտենք։ Լավ դե երկու ժամ ամեն ինչ արանք եմ էլ ֆես բողոքում։ Մեծով է բողոքում։ Ամենով բան ասեց։ Ուր են գնում ասա։ Իմ համար տարբերություն չկա, ես սոված եմ։ Ուր են գնանք։ Լավ, ուրեմն ես հեսա կմտածեմ ուր են գնում։ Արդ, որտեղ ա դիմել նշան դրեքը։ Դե երկու տեղ նայել եմ, բայց երևի ընթացքում որոշում, որտեղ ենք անելու նշան դրեքը։ Լավ դի քշի է, սոված։ Լերը Օրեսն եմ սողած գնացինք։ Ալեքսանդր Շիրվազադեն իր գրական ստեղծագործական աշխատանքին զուգընթաց մշտապես եղել է հասարակական կյանքի բուրվում։ Իր հոդվածներով արձանագրել է և արձածել է ազգային համամարտության։ Ինչ է արա։ Նորեն չեք։ Գիտեմ։ Ուզում եք խոսի հետ։ Ասում է իր վերջ ես դնում ամեն ինչին ես պատմությանը։ Ասում է։ Տորից ասկսվում։ Կզանգես մի հատ նա։ Դու զանգի, ես ինչի զանգի։ Զանգի հարցրու։ Զանգի իմաց ինչի չի եկել։ Զանգելի։ Ստենց էլ գիտեի, որ ես պիտի զանգի։ Տղաներ կամ լռում եք, կամ դրսում եք շարունակելու ձեր զրույցը։ Կներ եք։ Հիմա շարունակում ենք դաս։ His wife worked in the service industry. Next, this dress cost is only $30. And he was watching TV when his mother entered. Ինչ դժվար է առանց նարեի։ Ես լրիվ մենակ եմ մնացել։ Սաշը բանտում լիկայի մասին միտքերը չեն թողնում, որ քնեմ գիշերը։ Ես մեղադրում եմ նարեին, բայց եթե իմ Սաշի փախոստը ստացվեր, հաստատ նույն բանն էր լինելու։ Ախր ես այնքան եմ սիրում Սաշին, ես չեմ կարողանում նրան մեղադրել երբեք։ And this dress cost only $30. We can't red cost it because it's only. Ես ամեն գնով պատրաստ եմ նրան արդարացնել, ինչ էլ որ արած լինի։ Ինչ է ես ամեն, ինչ է ես կանխաճիճվեց։ Ինչ է։ Ինչ է։
Չէ, չէ, ես չեմ կարող այսպես. Ես պետք է խոսեմ Նարայի հետ անպայման. Բարև. Բարև. Շնորհակալ եմ, որ եկար, դու ինձ փրկեցիր։ Ինչից? Դե ես մենակ չեմ սիրում գնումներ կատարել։ Դե արի արա գնանք, որովհետև ես շտապում եմ, շատ ժամանակ չունեմ։ Լավ, հետո էլ մենք պետք է մոտենանք, չէ՞, իրար հետ ու շատ շփվենք, քանի որ դու Արթուրիկ ունես, ինքը ունի շատ բարեկամներ, քույր, եղբայր։ Գնանք արդեն։ Հա, մեզ տաքսի է պետք։ Որոշել ես ուր են գնում։ Դեռ կոնկրետ չգիտեմ որտեղ։ Դեռ կոնկրետ չգիտես որտեղ, շատ վատ է։ Թեպետ արդեն մտածում եմ որտեղ կարելի է գնալ։ Գնանք, գնանք, դգնաց տաքսի նստենք։ Ստացիմ, հիմա երկու րոպեց կսկսի ֆիլմը, իսկ սիրտս ստեղ, իսկ ստեղ, դե, Լարիսա ջան, ստացիմ, Արսեն, որտեղ ես? Արթուրի հետ եմ, պարոն Գրիգորյան։ Արի, որովհետև դուրս են գալիս, հենց հիմա։ Գալիս եմ, հենց հիմա։ Կարևոր հանդիպումն եմ, Արսեն։ Արդեն գալիս եմ։ Հա, մոռացա, վաղը գորիս են գնում։ Հասկացա։ Դե արագացու, Արսեն ջան, չեմ կարող ուշանալ։ Կարծում եմ ստեղից ինչ-որ մի բան կգտնենք։ Տեսնենք։ Ես ստեղից միշտ ինձ հարմար բան գտնում եմ։ Լավ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ երեկոյան շատ գեղեցիկ սկեստա պետք իմ նշան դրեքի համար։ Շատ լավ, մենք ունենք նոր հավաքածու։ Ինչ լավը։ Իսկ ինչ գույների մեջ եք ցանկանում։ Գույները դեռ չեմ կողմ որոշվել կոնկրետ։ Լավ, ես մակ կամ։ Լավ։ Ես երևի նստեմ, որտեղ շուտ եմ հոգնում, էլի։ Ինձ չես հոգնելու։ Անպայման հոգնելու եմ։ Լավ, ուրեմն ես կհոգնեմ, դու կնայես, լավ։ Ես էլ եմ ասում։ Շատ կարևոր խնդիր կա, կոշիկը դեռ չեմ ընտրել։ Կսպասեմ շորը կընտրեմ, հետո համապատասխան կոշիկ կընտրեմ։ Վախենում եմ չհասցնեմ։ Մի վախեցի, կհասցնես։ Վաճառողին ու գնաց։ Համար է գնացել, ոնց որ սկես տաբերում, որ ընտրես։ Հա, երևի, եթե չհասցնեմ ամեն ինչ անեմ, Արթուրը կսպանի ինձ։ Շատ է ուզում, որ նշանվենք, եթե իրան մնար, երևի հենց այսօր էլ ուզեր, որ նշանվենք։ Բայց մի անգամ ալինում, պետք է լավ պատրաստվել։ Ճիշտ ես մտածում։ Ես պետք է մի բան մտածեմ ու գնամ, այլ նարվրես չի երիքում։ Եկավ վաճառողուհին։ Եկեք իջնենք ներքև, ես ձեզ ընտրեց հագուստները ցույց կտամ։ Սիրով։ Я сохраню в своем сердце эти два мгновения твоей жизни. И хочу подарить тебе два мгновения своей. Эти мгновения – история нашей любви. Сестра! Гротаны! Благодаря этим мгновениям мы проживем нашу жизнь. Ишь, как у заездерной пресси!
но обязательно счастлива и с улыбкой на устах. Наша любовь не ослабеет. Хостован. И наш долг будет. Хостован, Цюн. Ты сохранишь честь своих родителей, став хорошей женой. А я, вернувшись в деревню, исполню мечту моего отца.